Շնորհավոր ձեր ապրիլի 7-ը։ Այ մեզ հետաքրքիր է, որպես կին, գուցե մայր, դուք երջանիկ եք։ Հա, շատ։ Ի՞նչն է ձեզ երջանկացնում, եթե գաղտնիք չի։ Իմ ընտանիքը, իմ մասնագիտությունը։ Այո, իմ ընտանիքի հետ միասին երջանիկ եմ զգում։ Ի՞նչն է ձեզ երջանկացնում։ Ամեն ինչը։ Ընտանիքը, թե Ամեն ինչը, առավոտը որ լույսը բացվում է, տեսնում ես արդեն արևը, դու արդեն պետք է երջանիկ լինես։ Հա, շատ։ Ի՞նչն է երջանկացնում։ Երջանիկ զգում եք ձեզ։ Չէ։ Ի՞նչն է պակասում։ Շատ, ինչի՞։ Հա։ Իսկ ինչով է պայմանավորված, ի՞նչն է ձեզ երջանկացնում, եթե Ոնց որ քայլում եմ փողոցներում, երեխես հետս է, խաղաղություն ա, լավ ա։ Այո։ Այո, ի՞նչն է երջանկացնում, եթե գաղտնիք։ Այսօրվա օրը, ընտանիքը։ Շնորհակալություն։ Իհարկե, Իսկ ի՞նչն է երջանկացնում ձեզ։ Քանի որ զինվոր ունեմ, ինձ հպարտություն եմ զգում ու դրանով երջանիկ եմ զգում։ Ձեզ զինվորը։ Այո, Անփորձանք ծառայություն։ շնորհակալ։ Այո։ Իսկ ինչով է պայմանավորված, եթե գաղտնիք չի։ Ինչ գործոններով պայմանավորված։ Շատ բաներով։ Ընտանիք, երկրի վիճակ, Երկրի վիճակը հարաբերական, բայց էլի կարելի է այդպես ասել, ամենակարևորը Աստծուն ճանաչելով։ Երբ որ Աստծուն ճանաչում ես, Տիրամորը գիտես, Տիրամոր հասկանում ես օրվա խորհուրդը, իրա ինչա իրա մեջ բովանդակում, խորքային, ոչ միայն տոն, այլ հենց այդ ավետումը, ինչա կատարվել երկրում ու ոնց ա եղել, որ Գաբրիել հրեշտակը ավետել ա Տիրամորը։ Այդ ամբողջ խորհրդով, իրա բովանդակությամբ, այդ ժամանակ երբ որ հասկանում ես, այ դրա մեջ ա երջանկությունը։ Երջանիկ չէ։ Իսկ ի՞նչն է պակասում երջանկության համար, որպես հայ կին, գուցե մայր։ Երևի մեր երկրի վիճակը ավելի շատ, մեր ընդհանուր ապրելակերպը, մեր պայմանները, այդքան էլ հա, երևի հազվագյուտ կանայք են, որ երևի ապահոված են լավ կյանքով, իսկ սովորական միջինը դժվար է։ Պակաս բան։ Շատ-շատ պակաս բաներ կա, չհաշված էս կողքից էս երկրի էս խրթբրթոցները, էս ամանկանոն, հա։ Բայց ընդհանրապես կանայք դիմացկուն են ու ոնց որ պայքարում են էլի ու հավատում են ապագային։ Ու ես էլ երևի լավատես եմ ու մտածում եմ, որ պիտի որ լավ լինի, բայց որ կանայք ավելի շատ են հոգսերի մեջ, փաստ է։ Այո, Ինչով է պայմանավորված, եթե գաղտնիք չի։ իմ շրջապատով։ Այո։ Այո, իհարկե։ Ես շատ երջանիկ էի, երբ մանկավարժ էի, հիմա չէ։ Հիմա չէ։ Ի՞նչն է պակասում երջանկության համար։ Ամեն ինչը բալից ինձ դուր չի գալի։ Դե բարդ հարց եք տալիս, նայած որ առումով նայած, նայես երջանիկ։ Որպես հայ կին, գուցե մայր, ընտանիք։ Դե որպես հայ կին երջանիկ եմ իհարկե, բայց այն չի էլի հիմի Ի՞նչն է պակասում, այ դա է հետաքրքիր։ Ի՞նչն է պակասում։ Աշխատանք, գուցե Չէ, երկրի վիճակ։ աշխատանք, երկրի վիճակն է, մեր ժողովրդի իրավիճակը, անհանգստանում եմ մեր զինվորների համար, որ այնպես որ լավ բան չկա, տղա ջան, կներեք, շտապում եմ։ Իհարկե, Իսկ ինչով է պայմանավորված, եթե գաղտնիք իմ ընտանիքով։ չի։ Երջանիկ համարում եք ձեզ։ Այո, շատ։ Ինչով է պայմանավորված, եթե գաղտնիք Ժամանակ չունեմ։ Այո, այո։ Ինչով է պայմանավորված։ Իմ ընտանիքով։ Այո, Ինչով է պայմանավորված։ ինքնաբավությամբ։ Խնդրում եմ էլի, նենց հոգնած եմ, գնամ ուրիշ։ Ի՞նչն է պակասում երջանկության համար։ Երջանիկ զգում եք ձեզ։ Շատ, բայց հիմա ժամանակ չունեմ խոսել։ Ոչ։ Երջանիկ համարում եք։ Այո, այո, շատ։ Այո, Ի՞նչն է պակասում, եթե ոչ, եթե այո, ի՞նչն է պատճառը։ ոչ մի բան պակաս չի։ Այո, Հետաքրքիր է։ Իսկ ինչով է պայմանավորված, եթե գաղտնիք չի։ գաղտնիք չի, որ իմ երեխաների հաջողությունները իմ երկրով, իմ Հայաստանով երջանիկ եմ, ընտանիքովս, Հայաստանով, ամեն ինչով էլ երջանիկ եմ։ Ես միշտ ամենտեղ փնտրում եմ, որ լավը գտնեմ ու գտնում եմ։ Շատ լավ։ Երկրի վիճակը գոհացնում է ձեզ։ Դե բոլոր երկրներն են պրոբլեմային խնդիրներ ունեն, մերն էլ ունի։